Innéjéről kellük, tászta megtunk. Meg polar az kidenk volt, vucs, meg a műszín nem áncsi. De már áskárom, sat tegeden elnöm nőn hívánzítszán hamar. Ott ezt nőn hívánzítszöne, mi tege megink okti, műszín csi okti. És meg Hiszuszi márvani mi mászanek. Ete meg polar az irás nem áne lenk, kal meg kaszkér. Unak martik kavos, uzmen polar irás nem áne lenk. Ez egy sat vatpana. Hiszuszi mármine, ammen meg a pati ácsi, azt a zó nérkorcman hamemat, jöv mármine egy csamanak, mi aztnak anucun unni. Ezt uzum en, hogy ezt tári mér matkeri meg, mi kani himnarak van unni, nánk ahotki, jöv sötkevelő. Jeremia 29-ne gelluch tászta megtun. Ես ձեզ համար ծրագիրս գիտեմ, ասում է Տերը, ես ձեր վրա մի ծրագիր ունեմ, բարորության ոչ թե չարիքի, ձեր ապագայի համար, ձեզ հույս տալու համար. Աստված մեզնից ամեն մեկի վրա մի ծրագիր ունի. Եվ ես ծրագիրը բարիքի ծրագիր է, եվ ես բարիքը մենք Աստծո առջև խոնարհվելով կարող ենք վայելել։ Միշտ հիշեք, որ Աստծո ծրագիրը բարորության համար է, ոչ թե չարիքի, այսօրվա և ապագայի համար է, հույս տալու համար։ Դուք ինձ պիտի կանչեք, պիտի գնաք, ու ինձ աղոտք պիտի անեք, և ձեզ պիտի լսեմ, ինձ պիտի փնտրեք ու պիտի գտնեք, որովհետև ձեր բոլոր սրտով պիտի խնդրեք ինձ։ Ուրեմն, այդ ծրագիրը իրագործելու համար Աստված մեզ հստակ ուղիներ է ցույց տալի։ Միշտ, միշտ փնտրենք, միշտ կանչենք, և այս փնտրելը ու կանչելը պիտի լինի ամբողջ սրտով։ Եվ 14-րդ տունը ասում է, ես ձեզ պիտի հայտնվեմ։ Ամսի 6-ին մենք տոնեցինք Հիսուսի ծննդի և Աստված հայտնության տոնը, Աստված հայտնվեց, և Աստված ամեն մեկիս պիտի հայտնվի, դանդաղ, օրեոր իր ծրագիրը մեզ համար պիտի բացահայտի։ Սա շատ էական բան է։ Ձեզ գերությունից ետ պիտի դարձնեմ, ձեզ պիտի հավաքեմ բոլոր ազգերից ու այն բոլոր տեղերից, որ ծրվել էի, ասում է Տերը։ Այսօր հիմա ուզում էի աղոտք անենք հետևյալ ծրագրով։ Ես ձեզ համար ծրագիր ունեմ, ես այդ ծրագիրը գիտեմ, ասում է Տերը, ծրագիրը բարորության համար է, ոչ թե չարիքի, ծրագիրը ձեր ապագայի համար է, և ձեզ հույս տալու համար։ Եկեք ոտքի կանգնենք հարուստ և պայր համեցեք։ Իսուս Քրիստոս, փառքես, փառքես, որ դու այդքան մեծ Աստված ես, դու մեզ երջանկության ես կանչել Տեր Աստված, դու մեզ համար ծրագիր ունես մեզ երջանկացնելու, մեզ բարի օրեր ցույց տալու, մենք մենք քեզ հնազանդվենք, մենք մենք քեզ փնտրենք, քո երեսը փնտրենք, մենք մենք քո հետևից գնանք, ու դու ասում ես, որ մենք քեզ պիտի տեսնենք։ Մեր Աստվածը փրկիչ, մեր Տեր, մեր Հայր, մեր սիրելի Հիսուս, շնորհիվ Տերից Երկնայի, որպեսզի մենք երբեք չշեղվենք այդ ուղուց, երբեք քեզանից չհեռանանք, երբեք քեզ մեր մտքից, մեր մտքերը չխավարեն, որ քեզ մոռանանք, երբեք Տեր Հիսուս Քրիստոս մեր աչքերը չխավարեն, որպեսզի քո լույսը չտեսնենք։ Հիսուս մեր Աստված, մեր շտկիր, մենք բերում ենք քո առաջ մեր բոլոր մեղքերը, մեր բոլոր անօրենությունները, մեր բոլոր պաղծությունները, Տեր Հիսուս Քրիստոս, դու քո բարմությունով այդ ամենը վերցրու, ծովի հանդուտը շպարտիր,
Որացիր թե Հիսուս Քրիստոս, այնպես որ չէի շես այլևս, որպեսզի մենք էլ չէիշիք, որպեսզի մենք էլ մեր կյանքերը փոխենք, և քեզ թե երկնային փառավորող կյանքեր ունենանք։ Մեր Աստվածը փրկիչ, թող այդ երջանկությունը, որը մեզ համար պատրաստել ես, մեզ համար, մեր երեխաների համար, մեր երկր համար իրականություն դառնա։ Օրհնյալ լինի քո Սուրբ անունը, Հիսուս Քրիստոս Աստված մեր։ Ծնավ և հայտնեցավ մեզ և ձեզ մեր ավետիս։ Իրական մեզ և ձեզ մեր ավետիս։ Բայց այսօր մենք կանգնելու ենք մի շատ կարևոր ճամփաբաժանում։ Այսօր մենք կանգնելու ենք այն տեղում, որտեղ մենք 5 տարվան ասել ենք հաջողություն և նորը ուզում ենք նորանոր բարիքներով դիմավորենք, արդյոք մեզ հաջողվելու է, եթե հաջողվելու է ինչպես, եթե չի հաջողվելու, խանգարող հանգամանքները որոնք են, միթե քիչ առաջվա կարդացված մարգարեական խոսքը սխալ դուրս պիտի գա։ Մենք այս շաբաթվա մեջ գեղեցիկ տոներ էինք տոնում, Քրիստոսի անվանակոչության տոնը, Հովանես Մկրտիչի ծննդյան տոնը, Հիսուսը եղավ երկրորդ աթամը իր ծնունդով, որի անունն է Աստծո որդի, անուն, որ Քրիստոսից ոչ առաջ, ոչ հետո, ոչ ոք չի կրել, Աստծո միածին որդին, այսինքը ծնունդը երկրորդ օրինակը չունի, և մյուս ծնունդը Հովանես Մկրտիչ, դեսպանը միածին որդու, նրա առջևից գնացողը, և երկուսն էլ, որ իրենց բերանները բացեցին, առաջի խոսքը, որ եղավ, ապաշխարեցեք, քանի որ երկնքի արքայությունը մոտեցել է։ Ինչ է ապաշխարությունը։ Մինչև կանդրադառնանք, թե ոչ թե մեր մշակումով, հապա ավետարանի ծանուցումով, ինչ է ապաշխարությունը, մի գեղեցիկ ավանդության անդրադառնանք։ Ասում է, երբ Հիսուսին Հովսեփն ու Մարիամը գրկած տաճարը եկան անվանակոչության համար, մենք գիտենք, որ տաճարը մի հսկա կառույց էր, բայց արևելյան դուռ ուներ, որ փակված էր,
Եվ երբ որ Հիսուսը մտավ տաճար, այդ դուռը ինքը իրեն կրունկի վրա բացվեց, եւ շատ Երուսաղեմացիներ ոչ թե սրա նրա խոսքով վազեցին տաճար, որ տեսնեին, այս ինչ երևույթ է, հապա իրենք գիտեին, որ ոչ մի մարդկային ձեռքի զորու չէր բացելու, օրենքը ոչ մեկին իրավունք չէր տալիս, անգամ քահանայապետին այդ դռները բացելու, հապա ով բացեց այդ դռները։ Եկան ու տեսան, որ աշխարհի ամենամեծ քահանայապետն է տաճար մտել։ Ամենամեծ։ Եվ ես առիթից օգտվելով մի վկայություն եմ ուզում տամ իմ կյանքից։ Տարիներ շարունակ ես իմ աղոթքների մեջ ասել եմ. Հիսուս, ինչ կլինի, ոնց որ ստրուկ ինձ ընդունի քեզ տառը։ Ստրուկի նման։ Ու այս տարի մի գիրք եմ կարդում, անցյալ տարի, հա, այս գրքի մեջ մի լավ բան է գրված, ասում է ավետարանը, որ գրում է, որ Հիսուսը իշխանություն ունեցողի նման էր քարոզում, իր բառերն էին դա ընդգծում, և հունարեն բնագրի իրական հայերեն թարգմանությունն են գրել, Հիսուսը, որ ասում էր, ես եմ Տերը, Տեր այդ բառը նշանակել է մեն իշխան Տեր, ինձնից բացի իշխանություն ունեցող Տեր էլ չկա, և ամենակալ իշխան, ամեն բանի վրա միայն Հիսուսն է իշխան, և բոլոր իրեն հրավիրած մարդկանց ասել է, ուզում եք ինձ ծառա լինեք, այսինքն եթե հայերեն իրական թարգմանությունը լինի, Հիսուսը մեր յուրաքանչյուրին ասել է, ուզում ես իմ ստրուկը լինես։ Այս նախադասությունը կարդացի, շատ ուրախացա, այ մարդ ասեցի, իսիշ լավ է Հիսուսին ստրուկ լինել, իրական Տեր ունես, ուր գնաս, մեկը կարա ասի աչքիդ վերևը ընկ կա, դու Հիսուսի ստրուկն ես։ Եվ իրական ոչ ոք մեզ իրավունք չունի ասի քո աչքի վերևը ընկ կա, որովհետև մենք Հիսուսի ստրուկն ենք։ Բայց ընդհանուր Եվան էր, եթե մական պարտեզում Աստծո ստրուկներն էին, հա՞, ինչ արեցին, ամենահավոր բանը արեցին, որ երկնքում ոչ մեկը Աստծո ներկայության մեջ իրեն իրավունք չվերապահեց անելու, ըմբոստացան Աստծո պատվիրանի դեմ ու մեղք գործեցին։ Այսօր շատ հաճախ մենք շատ ուրախանում ենք, որ Հիսուսի ստրուկներն ենք, բայց ըմբոստանում ենք, և այս մեր տիրոջ, մեն իշխան, ամենակալ իշխան Քրիստոսի պատվիրաններն ենք ֆոտատակ տալիս։ Եվ երևի, ինչ որ աշխարհը սկիզբ առել ու մինչև վախճանաբանությունը, պիտի ապացուցվի, որ Աստծո արարածներից բացի մարդուց ոչ ոք չի հանդգնել նման պահված կունենա Աստծո հանդեպ, ոչ ոք։ Եվ այսօր ծնունդ առած Քրիստոսը եկել է, և ինչ դրեցին իր անունը, Փրկիչ։ Ում է փրկելու իր մեղքերից։ Մի քարոզիչ շատ գեղեցիկ է նկարագրել, ասում է, ինչ լկտի ենք, կներեք ես խոսքն եմ ասում, ուղակի տարածի կրկնում եմ մարդու ասածը, մենք 20 և 21-րդ դարի մարդիկս, որովհետև մենք կեղծում ենք ավետարանը, մենք գնում մարդուն ասում ենք, գիտես Աստված քո համար ինչ գեղեցիկ ծրագիր ունի, Աստված քեզ փրկել է, այնինչ Աստված խիստ բարկացած է մեղք գործողի վրա, և եթե դու քո մեղքերը քո աչքի առաջ չդնես, և ամեն մեղքիդ համար
ինչպես փրկչի առաջին խոսքներ, այնպես էլ իր դեսպանի Հովանես Մկրտչի առաջի խոսքը, եթե չափ աշխարհես։ Այսօր ես ուզում եմ անկեղծ ձեռք բարձրացնենք, լիակատար ապաշխարությունից ձեզանից ով է ապրել, թող ձեռք բարձրացնի։ Բա ինչ հույսով եք եկել նստել ես աթոռներին, սրանք ձեզ տիեզերյան ավեր են երկինք պիտի հասցնեն։ Այո, ես ինձ իրավունք եմ վերապահել, և երևի 11 թվականին ուրիշ ոչինչ չլսեք իմ բերանից, բացի սրանից, բավական է խաբեք ինքներդ ձեզ, ապաշխարեք ինչպես ավետարանն է պահանջում, դարձի եկեք ինչպես ավետարանն է պահանջում, որովհետև ամեն օր մի օր ավելի մոտենում ենք Քրիստոսի երկրորդ գալուստին։ Եվ մի քարոզիչ լավ նկարագրեց, Քրիստոս ասեց, երկրորդ անգամ գա, այդ պահին շատերը պիտի ուզենան անկեղծ ապաշխարեն, որովհետև տեսնելու են, էլ հետ ու առաջ ճամփա չկա, բայց մոտենալու են անընդհատ մեղա գալով, և այդ երկրորդ անգամ եկած Քրիստոսի անգամ ունքը շարժվելուց չտեսնելով, ու տեսնելու եմ, որ Քրիստոսը երկու ականջներն էլ փակել է, այևս ոչ մեկիս մեղան չի ուզում լսել։ Ինչու՞։ Ինչու՞ Քրիստոս, որ քո ֆիզիկական ներկայությունը փակված դռները բացում է։ Այո, Քրիստոսի ներկայության դեմ քարերն են հալվում, փայտե դռներն են տեղիք տալիս ու բացվում, բայց ցավոք սրտի մարդու քարացած սիրտը իր մեղքերից չի ուզում բացվի։ Ես այդ օրը Քրիստոս այլևս մեզ ասում է, քանի անգամ ուզեցի, որ ձեր քարեղեն սիրտը հանեի ու ինչ դնեի, մսեղեն մի սիրտ դնեի ձեր մեջ, ու դուք չհանդուրշեցիք, չհոժարացաք, չուզեցիք։ Եվ գիտեք ինչն է այսօրվա քրիստոնյաներիս ամենաահավոր բանը։ Վերցնում ենք պատվիրանները, ես եմ քո Տեր Աստվածը, միայն ինձ պաշտես։ Պաշտում ենք։ Աստծո տեղը պարապ բերանը չառնես, չէ հա, երբ ենք առնում։ Բայց եթե մարդիկ մեզ ասում են, ոնց են փառք Աստծո, լավ են, լավ են էլի, ասեղ ինչ կարևոր էր, որ Աստծո անունը տայր, այդ անցըդ այդքան մեծ ա, հա, թե չէ որ դու մի քիչ էլ վատլներ են Աստված եկա դարկաներ, ինչի եմ էսպես ասում, կասեք էսօր ես իր չար քարոզիչ են դրեստեղ, ոնց կուզեք հաշվեք, դատաստանի օրը կիմանաք, ես չար էի թե բարի, կամ չար է ես էի թե դուք։ Եվ քո համար կուրքեր չսարքես, բոլորս մտածում ենք, ոչ մի կուրքեր չեն սարքել։ Մի օր մի շաբաթապահ եկավ, ասեց, դուք գիտեք, ինչ կան վատ եք առաքելական եկեղեցու հավատացյալները, ասի ինչի, ասից Աստված պարզ ու հայտնի գրելա, շապատը սուրկ պահեք, իսկ դուք շապատը հեջ բանատեղ չեք դնում։ Գիտեք ինչով է շապատը իրա համար կարևորվ է, շապատորը ճաշ չեր եփում, բայց ոչ ինչ, որ մարդկանց իրանց մեղքերի մեջ, ուլը իրա մոր կաթի մեջ էր եփում։ Շապատորը այսպես բաները չեր անում, բայց ոչ ինչ, որ ամբողջ մի եկեղեցի կքննադատի ու ոտատակ կտա, առանց անդրադառնալու, այդ եկեղեցին շապատորերն ինչ անում բա, այս եկեղեցին ամեն շապատոր սուրբերի տոնը անում, որ մեզ հիշեցնի, այ խեղճ ու կրակ մարդիկ, ձեր նման էլի խեղճ ու կրակ մարդիկ, մեղքերով բեռնավորված մարդիկ,
Քրիստոսին հանդիպեցին, եկան Քրիստոսին, Տեր ու Փրկիչ ճանաչեցին ու Սուրբի նման ապրեցին, ուշքի եկեք դուք էլ Սուրբ դարձեք։ Պատվի քո հոլն ու մորը, բոլորս պատիվ ենք տալիս մեր հոլն ու մորը, գիտեք ինչ բարերով, հիմա ասեմ, կամ դուք ձեր ծնողների վրա օգտագործած կլնեք, կամ ձեր զավակները ձեր վրա են օգտագործում, ինչ ես է դուս տալիս, մեղմ բաներն եմ ասում, ես բազմակետեր եմ դնում, գնացեք, ոնց կուզեք, ասեք, ոչ ինչ որ մայրդ դեր հնամաշ շարնակցում ուսերին, ոչ ինչ որ նոր հողաթափեր չունի, հեսա մեռնելույա, ում պտի տա, ոչ ինչ որ հյուր գալուց ինքը մի շատ տան անշուկ անկյունում անստաց, ինչ անենք, որ պատվում ենք մեր հոլն ու մորը, սես պատիվելով ատվե իրա հոլն ու մորը, և ամենակարևորը, չեմ գողացե, չեմ ստե, չեմ ծրպարտե, ուրիշի ունեքածին չեմ ցանկացել, ձեր ամենաարդար դատավորները ձեր երեխաները, հլը գնացեք հարցրեք, քանի ընտանիքից ձեր երեխաները ձեր բերաններից պատմություններ են լսել, ինչը չես ցանկացել, ինչին չես ցանկացել, բայց մեզ համար ծնում թարած Քրիստոսը աշխարհ եկավ ու ասեց, ինձ նմանող եղեք, ոնց նմանվենք, Քրիստոս ջան, դու անմեղ ծնունդ, մենք մեղավոր, դու ասես սովորդի, հա, մենք սովորական մահկանացու ծնունդներ, Քրիստոսը ոչ մի բան հենց ենպես մեր ուսերին չդրեց ու գնաց, նայեք ինքը խոսում է, որ խաչի վրա պիտի մեռնի, բայց առաջին հույսն է տալիս, ես ձեզ որ չեմ թողնի, գնալու եմ ու Սուրբ Հոգի Աստվածն է գալու, որ ի՞նչ անի, որ ձեզ խնամի, մխիթարի, սովորեցնի, Սուրբ Հոգին գա մեզ ինչ սովորեցնի, համար առաջինը, որ մենք պիտի Հիսուսի նման լինենք, ինչպիսին էր Հիսուսը, ամենա առաջի աննման բարը, որ Հիսուսի վերանից դուրս եկավ, երբ իրեն ուզում էին մեղադրեին, ինք ասում էր, ես իմ ուզածը չեմ խոսում, հապա ինձ ուղարկողի ասացներն եմ խոսում ձեզ, ես իմ կամքը չեմ կատարում, հապա իմ ուղարկողի կամքն եմ կատարում, արդյոք այսօր մեր կյանքում այդպես է, արդյոք մենք այսօր մեր քրկչի կամքն ենք կատարում, արդյոք մենք այսօր մեր քրկչի ուզածն ենք անում, եթե այո, ամեն մեկը հիշեք, մի օր ձեր կողքին մեկ ուրիշ մարդ կար, ո՞ր է այդ մարդը, ո՞ր գնաց և ինչու, այդ վերջին ժամանակներում հանդիպեցինք տարբեր շրջաններից եկած մարդկանց, մի քույր լավ ասեց, ասեց, ես մի խոստովանություն արի, չէ ձեր դեմ գնացի, ասեցի հա, ասեց, գիտեք, ես երեք բան եմ արե, մենակ խոստովանություն չեմ արե, ասեցի ինչ, ասեց, համար մեկ, որ իրական, մեղքս խոստովանվել եմ, համար երկու, որ չեմ մոռացել, մի հատ ինքս ինձ գովամ, համար երեք, որ այդ խոստովանությունից հետո ես ասել եմ, թե ինչ լավն եմ ես, գնացել ու ասմա տեսել եմ, որ այդ ինչ լավն եմ ես մտքի մեջ հպարտությունը ոնց է ինձ կերել, որ անգամ մեղքը խոստովանելուց
Ինչ լավն եմ ես գաղափարը մի վարկյանից չի լքել։ Քանի անգամ եք խոստովանել մեղքերդ, ինչ լավն եմ ես նախադասության։ Ես ձեզ պիտի օգնեմ։ Ես լավ գիտեմ քանի անգամ, բազմիցս։ Բայց բազմիցս չեք էլ մոռացել, թե ինչ լավն եք դուք։ Բա ես ինչ գիտեմ։ Երկնային հրեշտակ եմ նայում եք, ոչ թե ունեմ ոչ էլ բան, ես ճիշտ ձեզանից եմ։ Ինչից որ դուք եք բաղադրված, նույնից ես։ Եվ այսօր բոլոր եկեղեցիս, ուզենք թե չուզենք, այսպես որ համախմբում ենք, մենք խառնվում իրար ու դառնում ենք նույն մասսան։ Մենք մեզ եկեք այսօրվանից չխափենք։ Աստված բարկացած է մեղքի համար ու պատիժներ ունի սահմանած մեղքը պատժելու։ Ոչ մի մեղավոր Աստծո երեսը չի տեսնելու։ Դու մեղքերդ հավաքած մի ուզենա ձևացնես, թե տեղավորված ես Քրիստոսի մեջ։ Քրիստոսի մեջ մեղքերի տեղ չկա։ Իսկ եթե այդ մեղքերդ այդքան թանկ են քեզ համար, դու ավտոմատ այդ մեղքերով դուրս ես մղվում Քրիստոսից։ Եվ գիտեք Քրիստոսը ինչու պիտի մենիշանի նման էլ դատավոր նստի, որովհետև յուրաքանչյուրիս է ապացուցելու այն Քրիստոսը, որ եկավ, որ մեր բոլորի փրկիչն է ու կատարեց այդ փրկության գործը։ Հիշեք Գեցեմանիի տառապանքը, հոգիս հոժար է, բայց մարմինս տկար, բայց քո կամքը թող լինի։ Ում է ասում Հոր Աստծուն, իմ տկար մարմնի մեջ էլ թող քո կամքը կատարվի, ու գնաց է դաժան մահկանը։ Մեզ թվում է, շատ անգամ եմ քրիստոնյաների բերանից լսել, աստվածային բնակություն ունեցող մարմինը այդ մտրակների հարվածը ամենայն ուժգնությամբ չի զգա, այդ ինձ ու քեզ սատանան է խաբում։ Ո՞վ էր եկել Գեցեմանի պարտեզում հարձակվել Քրիստոսի վրա, ո՞վ էր խեղճացնում այդ մարմնի տկարությունը բերում, դրա անունը մեկն է, ուզեք ասեք Բելիար, ուզեք ասեք Սաթայեն, ուզեք ասեք Սատանա, այդ նույն է եկել էր ու մարդկային մարմնի մեջ գտնվող Քրիստոսին ուզում էր ճզմեր ու նեղացներ, և այնքան էր լարումը Քրիստոսի մարմնի մեջ, որ քրտինքի հետ արյուն դուրս եկավ, բայց ինքը ոչ մի բանին չնայեց։ Եվ ձեզ ուզում եմ ճիշտ սրազուգահեռ մի մարդկային կերպար դնեմ, Տիրամոր կերպարը, նայում արյունաշ շաղախ, այլանդատված տեսքով, ոնց որ Եսային ասում, կերպարանք ու վայելչություն էր չուներ, որ մարդիկ վրան նայեին, զավակին ու լուր կանգնել այդ խաչի մոտ, լուր, որով հետև երբ անունը կոչեցին փրկիչ, իրեն ասացին, որ քո սրտով թրեր են անցնելու, որ շատ սրտերի խորհուրդներ բացվին։ Երկու տանջահար էակներ, մեկը Աստծո որդին, մյուսը Աստծո աղախին։ Այդ Աստծո աղախինը կանգնել էր ու որպես մայր բոլոր այդ տառապանքը տանում էր, որովհետև Գաբրիել հրեշտակի բերանից ավետումը ընդունելով ինքը մի ուխտ կապեց Աստծո հետ, ես տիրոջ աղախինն եմ։ Ու այս աղախնում տեսնում ենք, աշխարհի թագավորը պիտի ծնվի, ծննդաբերողը ինքնա, անգամ սովորական տուն չկա, գոմի մեջ, մսուրի մեջ պիտի տեղավորվեն։ Լուր ու հոժար գնումա, այս աշխարհի համար ոչ մի փառք ու վայելչություն չներկայացնող մանուկը եզերքի արարիչն է։ Կալիսապահ թագավորն ագազազեն,
Ոչ թե Իսրայելին թակավորած ընդե ու իր տան մեջ չի, ծննդա բերողը իր կինը չի, պիտի վերացնեն։ Այս կինը վերակենում ու Եգիպտոսի ճամփով գնում։ Ուր է գնում, ինչի պիտի հանդիպի, էլ ինչ պիտի պատահի, չգիտի, բայց ինքը ուխտ ունի, ես քո աղախինն եմ։ Եվ Հիսուսի քարոզներն ա լսում ու Հիսուսի դեմ թշնամացած հսկա մեր նման փարիսեցի, դպիր, սադուկեցի մասաներով շրջապատված, եկեք սարից գլորենք, եկեք սրան սպանենք ու վերացնենք, ու ինքը լուր գնումա։ Գիտեք ինչի եմ ասում մեր նման։ Կգնաք տուն ու ամեն մեկըդ կորոշեք, քանի անգամ ձեր անձի խաթեր ուզելեք Քրիստոսին սարերից գլորեք։ Ոնց թե Քրիստոսը գա ու ձեզ ասի մեղավոր։ Ինք մի խոստովանեք, ով եմ ես, մեկը լինի իմ խոստովանա, հայրը լինի։ Բայց ես ենք մենք, ես ենք մենք։ Եվ ես նույն աստվածածինը գնում ա, որ ամբողջ Երուսաղեմ մտնողների բազմությունը օֆսաննաներ ա երգում, և Քրիստոսի մի ճիշտ խոսքին ունկնդիր ա լինում։ Երբ ուզում են բազմությանը լրեցնեն, Հիսուսն ասում է, եթե դուք էլ չթողնեք, որ այս մարդիկ ասեն, ովքեր կպատմեն, քարերը։ Գիտեք ինչի եմ, չեմ ասում, ինչեր, ասում եմ ովքեր։ Այս քարերը մեզնից լավ կենդանի շունչ են, քան մենք։ Մենք երբեմն քարերին էլ ենք գերազանցում մեր քարացածությամբ։ Եթե մենք քարացածներ չլինեինք, մենք այսօր զավակներ կունենայինք, իրենց կյանքը Քրիստոսին նվիրաբերող, իրենց կյանքը ավետարանի ճշմարտության համար զոհաբերող։ Բայց այստեղից լա ամեն մեկը պատմեք, արդյոք դավանանքը ձեր զավակներն ընդունում են տարածյորեն։ Արդյոք գիտեն ինչ է Քրիստոսի վարդապետության պահանջը և ապրում են այդ վարդապետության համաձայն։ Ու ես շատ եմ խնդրում, եթե ձեր մեջ կգտնվի մեկը, որ այդ իմ պահանջները կգտնի, որ ինքն ու իր ընտանիքը լրացնում է, այ այս սեղանի վրա թող դրվի այդ ընտանիքի անուն ազգանունը։ Եթե չէ, մենք ուշքի պիտի գանք, մեր Տերը սպասում է մեզ, ձեզնից ոչ մեկը ձեզ մի խաբեք, թե դուք հանդիպացեք Քրիստոսին, Քրիստոսը ձեր սպասում է ձեզ, որովհետև ամենաճշմարիտը, ամենալավն ու բարին միշտ ամեն մեկս մեր ընտանիքին ենք կամենում, հետո ուրիշի։ Եթե դեռ մեր ընտանիքներում այդ բանը բարձրաձայնելու իրավունքը մենք չունենք, ուրիշ տեղ բարձրաձայնելու իրավունք հեշ չունենք։ Մի քանի օր առաջ մի տեղենք մեկը ասեց, «Է ոնց ենք ձեռնարկում, նոր տարի ա սկսել, եկեք գնանք ավետարանը քարոզենք»։ Բայց ո՞վ ենք ես ու դու, որ գնանք քարոզենք։ Սուրբ գիրքը ավետարանը քարոզողների համար ուրիշ պահանջ ունի։ Սուրբ գիրքը ունի Պողոս առաքյալ, որը իրեն հարազատ կոչող որդուն խոսում է Տիմոթեոսին, «Կարդա, սովորի, ապրի, հետո վկայի»։ Մենք այնքան չապրած վկայեցինք, որ այսօր զզվեցրել ենք հասարակությանը մեր հազար անգամ ավետարան խոսքը թողինձների սուտ ավետարանով։ Ճշմարիտ ավետարանը նա է, որ սկզբում մեր կյանքում է ապրվում, հետո ուրիշներին քարոզվում։ Օրինակ այս տարի, որ ձեզ էլ պարզ լինի ինչ եմ ասում, որից սեղանին իշտ հանգ բաներ կային,
Եվ ձերք բարձրացրեք, որը այդ ամենաթանկ բաներից տարած մեկ ուրիշի սեղանին դրեցիք, հետո եկավ ձեր զավակներին իրավունք տվեցիք այդ համադան կերակուրները թանկարժեք բաները վայելելու։ Ոչ մեկը։ Տեսնում եք, որ լավագույնը տալիս եք ձեր զավակներին։ Միթե երկնքի արքայությունը այդ համադամ կերակուրներից ավելի համադամ չի։ Միթե երկնային արքայությունը ավելի թանկ տարի չի։ Մենք բոլորս պիտի ուշքի գանք։ Շատ գեղեցիկ է հնչվում։ Անգամ եթե ուշադրություն դարձրել եք, մենք հոգևոր երգեր ենք երգում, հիմա որ թոռանտեր եմ, այդ ավելի լավ եմ տեսնում, պարում են այս երեխեքը։ Հաճախ նայում եմ այս անմեղ երեխեքին, ասում եմ, ճիշտ ու ճիշտ Հովանես Շիրազի խոսքերն ա մեր վրա կատարվել, ասում եմ, մենք դարդի մեջ չգիտեինք դարդ ինչա։ Այս երեխեքը եկել են այս հոգսի, ցավի աշխարհը, իրացից գլխաբար պարում են։ Բայց, ինչի եմ էսպես ասում, հիմա կասեք, ես անհոգ մանուկներին ինչի հանգիստ չես տալիս։ Երբ ես մանուկներին ասում ես բալես, արի հայր մերը աղոթենք, քանի անգամ լսել եմ, տատի հոգն ասեմ, դու աղոթի։ Իրենք հոգնում են, տատին հեշ չի հոգնում։ Եվ մի վկայություն էլ էստեղ պատմեմ։ Մեր քույրերից մեկը պատմեց, ասում է, Ապարանի գյուղերից մեկում գնում ես կնոջը, ասում է, ո՞նց ա, որ ես անհավատ գյուղում, դուք էսպես ձեր հավատը պահել եք։ Ասել է, մենք մի մայր ենք ունեցել, որ ես հավատը չենք կարա մեր միջից հանենք, ու մի բան է պատմել։ Երկրորդ համաշխարհային պատերազմին 5-6 մանր երեխա, հորը տանում են պատերազմ, դե արդեն բոլորից պարզ է, աղքատ ու ճնշված Հայաստանում երկրորդ համաշխարհային պատերազմ ու հորից զուրկ 6 երեխա մի կնոջ հետ։ Այս կինը ամեն օր երեխաներին հավաքում է, ասում է, եկեք հայր մերը աղոթենք, աղջուց խնդրենք, որ ձեր հորը պահի։ Ամենափոքրը կանգնում, ասում է, ես չեմ աղոթի։ Ու չի աղոթում։ Այդ 5-ը երեխաները մոր հետ աղոթում են, այս մեկը չէ։ 1, 2, 5, 10 մի օր կիրակի առավոտ մայրը մեկ աղջկան պատվիրում է, որ իրար լավ կնայեք, ես գնում եմ օհանավան ուստի։ Երեխեքը հարց են տալիս, ի՞նչ է պատահել։ Ասել ա, սրանից մեկ անաստվածություն, որ իմ ընտանիքում կա, իմ անչափահաս երեխան չի ուզում հայր մեր աղոթքը անի, էսի բելիարի ներկայությունը չի իմ տան մեջ։ Վեր է ակենում, էս մեծ երեխեն, գիտեք, երբ հայր չկա ու հանկարծ մայրը տեր կողքիցդ գնում ա, երևի ամենադաժան պահնա, ասում ա, ինչ կլնի, մի կտոր հաց վերցրու էլի հետդ, ահաքին տեղ ոսկով պիտի գա, ասում ա, չէ, ես արդեն քանի օր ծոմ եմ, ու ծոմ պիտի մտնեմ եկեղեցի։ Ասում են, որ գոնե մեկին իմանանք սայլով, ավտով, ինչ կա, ասում ա, չէ, ես ոտով պիտի գնամ, որ իմ տերը տեսնի, ողորմանա ու այս բելիարի ներկայությունը վերացնի իմ տան մեջից։ Մենը գնում ա, այս երեխեքի աչքը ճամփին, իրիկունա, արդեն սկսում ա մտնել, ձմեռ, բուք, մերը չկա, սրանք խեղճացած, նստած, իրար հետ էլ չեն խոսում, նայում են իրար երես, մեկ էլ մերը կապտած, կարմրած, մրսած, գալիս ա, հենց ներս ա մտնում, այս հայր մեր չաղոթող ամենափոքրը, գնում փաթաթվում մոր ոտերին ու հայր մեր նաղոթում։ Այդ օրվանից ասում ա, իր մեր տան մեջ չմնաց որևէ մեկը, որ հայր մեր չաղոթի։ Այսօր մեր տներում կան այդպիսի բերաններ, որ հայր մերը չեն աղոթում։ Կան,
Եվ դեռ ավելին կան հայրմերը աղոթող Աստծո զորությունը ուրացողներ կան, կեղծ քրիստոնյաների շարաններ կան։ Ու Աստված տա այս փոքր սենյակը, որ հավաքվում ենք, ես Սուրբ Հոգի Աստծո դեմն եմ կանգնում, բոլոր են մարդիկ, որ ուղիղ սրտով չպետի մտնեն էստեղ, որ ապաշխարությունը չպիտի ապաշխարեն, ոնց որ ավետարանն ա պահանջում, իրենց հոժար կամքով գնան մեր շարքերից, որովհետև այլապես մենք դառնում ենք կիսահավատ մի մասսա, և իրար չար օրինակ լինելով վաղը Հիսուս դատավորի առջև շատ-շատերս պիտի կանգնենք, դատապարտվենք ու դժողքի ճանապարհը բռնենք։ Ավելի լավ է այստեղից զատորոշվենք, որովհետև երբեմն մեղավոր մարդկանց ներկայությունը Սուրբ Հոգու աչքն է դադարեցնում մեր մեջ, որի կարիքը մենք շատ ունենք, որի փափագը ունենք, գա ու տեսնենք, մենք էլ դառնալու ենք Հիսուսի ասած սուրբերը։ Եթե մենք թույլ տանք Սուրբ Հոգին գա, մենք պիտի դառնանք Քրիստոսի սուրբերը։ Եվ այսօրվա մեր հայտարարությունը եկեք անենք այսպես. Ես իմ վրա վստահ չեմ, որ կդառնամ, բայց քեզ նայելով վստահում եմ քեզ, որ կդարձնես։ Ու թողեք, թողեք փրկիչ Հիսուսի ձեռքերը աշխատեն ձեր վրա։ Այլապես, ում է պետք մեր կյանքը, ում։ Թող 100 տարի թագավորական ապրեմ, մի հատ էլ ոսկուց դագաղ ձուլեն, ինձ էլ դնեն մեջը, տանում եմ հետս, է ում եմ զարմացնելու։ Գուբից Աստծոն փառավորել չկա։ Եթե ես պիտի իջնեմ այդ գուբը, թող մարգարիտներով զարդարված լինեմ, ոսկե դագաղով պարկած, թե մի բան կարժենամ, դուք էլ այդ օրը կասեք, պահ, բլնայի սրա։ Ուրեմն խոնարհվենք, մեզ համար աշխարհ եկած, տիեզերքի փառքը թողած Քրիստոսի առջև, և մեր հպարտությունից, մեր ամբարտավանությունից, մեր եսասիրությունից հրաժարվելով, նմանվենք Հովանես Մկրտչին, որ չարերի նիժերի ծնունդներ էր ասում, բարիներին ասում էր, եկեք մկրտվեք, ինչի համար, Աստծո հետ ուխտի համար։ Գուցե շատ դառնեին խոսքերս, ընդունում եմ։ Անուշ է լավ, թե չել Անուշ չի, շատ դառնա, բայց երբ մեր բերանը երկար դառնացած է մնում, մենք մեր առողջական հարցերով զբաղվում ենք, էլ իրար բերան քաղցր պատառ չդնենք, միշտ այդ լեղին թողը զգանք ու տեսնենք մեր որտեղն է հիվանդ, ու գնանք ու մոտ, Հիսուսի մոտ, գնանք միշնորդներով, գնանք բարեկամներով, հիշում էիք հեթանոսներից մարդիկ էին եկել ու չգիտեին Հիսուսին ոնց հանդիպեին, ինչ արի, գնացին Հիսուսի աշակերտներից մեկի մոտ, ասին ինչ կլինի, մի հատ միշնորդի գանք փոփրկչի մոտ, այսօր Հիսուսին ենքան ենք հասարակացրել, հավատացեք Հիսուսն էստեղ ներկա լիներ, չէինք ճանաչելու, այո, հազար մեղա, թող մեղաները մեր վրայից լվանան, մաքրեն մեր ամբարիշտ, ամբարտավան, հպարտ, եսասեր կյանքի բոլոր հատկանիշները, որ մարդիկ մեզ տեսնեն Սուրբ Հոգու հատկանիշներով լեցուն մարդիկ, որոնցից մեկը գիտեք որն է, որը, այո, բոլորն է, բայց ամենա մեկից մեկը ասենք քաղցրությունը, որս ենք քաղցր մնացածի հանդեպ,
են, գիտես, որ ինձ հանդես կանես, ասա թե քաղցրեմ, բայց այդպես չէ։ Չափավորությունը, որից կյանքում չափավորություն կա։ Որից։ Ու էլ որը, ասեմ որը։ Գնանք Աստծո հույսով, գնանք հիշելով, փրկիչը դատավորա դառնալու։ Եվ այդ օրը իրական զղջացողներ ու ապաշխարողներ շատ են լինելու, բայց ոչ մեկինը չի ընդունվելու։ Հիմա զղջացեք ու դարձի եկեք։ Եվ սա ես հաստատ խոսքերով եմ ասում, որովհետև այս վերջերում հանդիպում եմ մարդկանց, մեղքը մտցնում ես աչքը ու մարդը չի ուզում ընդունի։ Այդ ինչ քրիստոնյա ես դու։ Քո չափերը քո համար մեկ ուրիշ են, դիմացինիդ համար լրիվ ուրիշ։ Ինչի՞, դու ինչով ես առավել Քրիստոսի դեմ։ Եթե մարդ ենք, բոլորս համահավասար մարդ ենք, որը տեք ուզե ձեզ բամփասեն, որը տեք ուզե ձեր գրպանից գողանան, որը տեք ուզե ձեզ չարախոսեն և որ մեղքը կուզեք դրեք, բայց գնացեք ու անդրադարձեք, դուք քանիսի հետ եք այդպես վարվել։ Ու իմանաք, բաներ կա, մինչև տվյալ անձի դեմը մեղա չգա, մենակ Հիսուսի մեղագալով ձեր մեղքերը չեն ներվելու ձեզ։ Հիսուսն ասում է, եղբայրդ եթե մեղանչի, գա 70 անգամ 7-ը մեղանչի, ասի ներողություն ներեք, այսօր մենք լոզունքներ ենք քթել մեր անձը փրկելու։ Ես ներում եմ ես ինչին, որ իրավունքով։ Ավետարանը նման ներման իրավունք չի տվե, մարդը ներողություն չխնդրած դու ներես։ Այդ ո՞ր ավետարանն է գրել դրել գրպանը։ Այսօր մի անգամ մեկը ասեց, որ դու ասիս ճղեք ձեր ավետարանները պահեք Հիսուսի ավետարանը, ես շատ ազդվեցի։ Այսօր էլ եմ ուզում շատերը ազդվեք, բոլոր ձեր գրած ավետարանները պատրեք, կարդացեք Հիսուսի ավետարանը, ապրեք Հիսուսի ավետարանը։ Բոլորս իրար կարանք խաբս գցենք, Աստծոն ոչ մեկս չենք կարող խաբս գցել։ Եթե ուզում ես ներվես, անկեղծ եղի քո արարչի հետ, անկեղծ եղի Հիսուս Քրիստոս Փրկիչ անունը կրող Աստծո հետ, ու Սուրբ Հոգի Աստվածը կգա, քո կյանքի բոլոր սխալները կմաքրագրի, քեզ ուշ կգա, ոչ միայն որ մեղքերի համար ներում խնդրես, հապա մեղքին հաղթելու համար զորությունը ստանաս։ Այդ զորությունը թող Սուրբ Հոգի Աստվածը բերի և մեր մեջ փառավոր մնա Հայրը, Որդին ու Սուրբ Հոգին։ Ամեն։